Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, միջխորհրդարանական միության հարգարժան նախագահ, միջխորհրդարանական միության հարգարժան գլխավոր քարտուղար, ձեր ընկերազանցություններ, հարգելի գործընկերներ, տիկնակ եւ պարոնակ։ Այսօր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատմության հիշարժան օրերից մեկն է։ Հիշարժան այն իմաստով, որ առաջին անգամ մեր երկրում անցկացվում է միջխորհրդարանական միության այսպիսի ներկայացուցչական միջոցառում, այն է երիտասարդ պատգամավորների 10-րդ գլոբալ համաժողովը, որին մասնակցում են կազմակերպության 60 անդամ խորհրդարանների 150 երիտասարդ պատգամավորներ, ասոցացված անդամներ, փորձագետներ, ակադեմիական շրջանակներ և միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Երևանում համաժողովի անցկացման գաղափարը ծագեց 3 տարի առաջ միջխորհրդարանական միության գլխավոր քարտուղար պարոն Մարտին Չունգոնգի հետ տեղի ունեցած հանդիպման ժամանակ։ Մի քանի տարի առաջ պարոն Մարտին Չունգոնգը սկիզբ դրեց «I say yes to youth in parliaments», ես ասում եմ «այո» խորհրդարաններում երիտասարդների նախաձեռնությանը, որին միացել են անդամ երկրների խորհրդարանների նախագահներ ու պատգամավորներ, այդ թվում նաև ես։ Հպարտությամբ եմ նշում այն հանգամանքը, որ 2018 թվականի Թավշյա ոչ բռնի ժողովրդական հեղափոխությունից հետո այսօր Հայաստանի ազգային ժողովում մեծամասնություն են կազմում երիտասարդ պատգամավորները։ Ավելին, ըստ միջխորհրդարանական միության անցկացրած ուսումնասիրության արդյունքների, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը երիտասարդ պատգամավորների թվականակով զբաղեցնում է առաջին հորիզոնականը։ Այս հանգամանքը ևս կարևոր դեր ունեցավ համաժողովը Երևանում անցկացնելու մեր որոշման հարցում։ Ներկայիս համաժողովում քննարկվելիք թեման և ենթաթեմաները վերաբերվում են երիտասարդների կրթությանը ու զբաղվածությանը, հարցեր, որոնք երբեք չեն կորցնում իրենց արդիականությունը։ Հարգելի մասնակիցներ, դուք երիտասարդներդ պետք է պատրաստ լինեք ստանձնելու առաջնորդությունը և ակտիվ մասնակցություն ունենաք ձեր երկրների զարգացման մեջ։ Ձեր գիտելիքները ու հմտությունները պետք է դառնան ձեր ամենահզոր գործիքները դժվարությունները հաղթահարելու համար։ Մեր պարտքն է աջակցել ձեզ բոլոր հնարավոր միջոցներով։ Դուք ունեք մեծ ներուժ փոխելու աշխարհ, քանի որ առավել ճկուն և համարձակ է, քան նախորդ ծերունդները։ Պատմությունը ցույց է տվել, որ բնական մրցակցությունը նպաստում է առաջընթացին, և դուք ունեք բոլոր հնարավորությունները դառնալու առաջնորդներ։ Հարգելի մասնակիցներ, առաջիկա 2 օրերի ընթացքում դուք աշխարհի երիտասարդները հնարավորություն կունենաք միմյանց հետ հետաքրքիր և շահագրգիր քննարկումներ ունենալու ձեզ հուզող հարցերի վերաբերյալ, նոր ծանոթություններ հաստատելու և ծանոթանալու մեր հրաշալի երկրի և նրա բնակիչների հետ։ Սա ձեր վերջին այցելությունը չի Հայաստանի Հանրապետություն, և մենք մշտապես սպասում ենք ձեզ Հայաստանի Հանրապետությունում։ Ձեզ բոլորից ցանկանում եմ խաղաղություն, հաջողություններ և ամենայն բարիք։ Շնորհակալություն ուշադրության համար։